Այո, սկսենք։ Բարև ձեզ, պարոն Սասունյան, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս զրույցին։ Մի քանի հիմնական թեմաների հետ կապված կլսենք ձեր տեսակետը։ Եվ այսպես վերջերս դուք եւս անդրադարձել էիք այն, որ այլևս Ադրբեջանը ճնշումը, այսպես ասենք, հա, ավելի է սաստկացնում առ այն, որ մինչև անգամ ՄԱԿ-ի ամբիոնից է այլևս ադրբեջանական կողմը, ի դեմս Ալիևի, բարձրաձայնում 300 000 ադրբեջանցիների վերաբնակեցման հարցը, այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանում։ Կխնդրեմ այս մասում մի փոքր ավելի մանրամասն ներկայացնեք, սա այն լրջագույն վտանգն էր, որի մասին բոլորը գիտակից հայերը բարձրաձայնում եւ աղաղակում են, եւ ինչու է ընտրություններից հետո էլ ավելի, այսպես ասենք, ճնշումը գործադրում ադրբեջանական կողմը։ Համեցեք։ Այո, ուրեմն անշուշտ Ալիևը մեր թշնամին է, ուրեմն թշնամին անելու է ինչ որ իր շահին է, ավելի մեծ պրոբլեմը այն է, որ Հայաստանի կողմից Հայաստանի կառավարությունը, վարչապետը պէտք է պաշտպանի Հայաստանի շահերը, բայց ոչ միայն չի պաշտպանում, այլ ամեն օր նոր զիջումներ է անում Ադրբեջանին եւ Ալիևին, եւ այդ Ալիևը շատ լավ իմանալով շարունակում է իր զիջումների պահանջը, եւ ամեն անգամ Փաշինյանը այո է ասում, լինի դա անկլավները, լինի դա Արցախը, սահմանազատությունը, հիմա էլ էս մի քանի տարի է խոսում են 300 000 ադրբեջանցի պէտք է վերադառնան, նույնիսկ Հայաստան չեն ասում, Արևմտյան Ադրբեջան, էս է, եւ այսպես շարունակելու է, այսինքն այստեղ չի կանգնելու այդ զիջումների պահանջը, հաճախ պիտի լսենք նոր զիջումներ, եւ այդ խաղաղության դաշնագիրը դիտումնավոր Ալիևը չի ստորագրում, որովհետեւ երբ որ ստորագրե, մտածում են, որ կարող է զիջումները կանգնել, ուրեմն ինքը չի ստորագրում, որպեսզի շարունակի զիջումներ պահանջել, որ մի օր հուսանք կստորագրե, բայց էդի խաբկանք է, հիմա չի ստորագրելու եւ չենք գիտեր երբ է ստորագրելու, բայց մինչ այդ զիջումները շարունակվում են։ Այս, բայց ամենին զուգահեռ մենք տեսնում էինք, որ ինչպես են այս իշխանությունները փորձում հերքել, որ նման բան գոյություն չունի, չկա, ընդդիմությունը փորձում է վախեցնել ժողովրդին, բայց մենք տեսնում ենք, որ արդեն նաև ադրբեջանցի, այսպես ասենք, պատգամավորների մակարդակով է այս հարցը բարձրաձայնվում, Օրդուբադում անցկացված այդ իրենց ֆորումի շրջանակներում իրենք խոսում էին, որ Հայաստանը պետք է հաշվի նստի տարածաշրջանի իրողությունների հետ եւ պետք է իրենք չակերտներում վերադառնան իրենց հայրենի հողեր։ Այո, Փաշինյանը միշտ մեղադրում է ոչ թե մեր թշնամիներին, այլ մեղադրում է մեր հայ ժողովրդին, մանավանդ օպոզիցիային, որովհետև անշուշտ ամենամեծ մեղավորը ինքն է, ինքն է պատճառը այս բոլոր ձախողումների եւ պարտությունների, բայց խորամանկորեն փորձում է խաբել ժողովրդին, ասելով, որ նախկինները, նախկինները, հակառակորդները եւ այլն։ Եւ տեսնում ենք, Ադրբեջանը շատ լուրջ, հետեւողական շարունակում է իր քայլերը 300 000 ադրբեջանցիների մասին, դիմել է ՄԱԿ-ին, ՄԱԿ-ում երկու լուրջ նամակներ ուղարկել է, մեկը 3 էջնոց, մեկը 9 էջնոց, որտեղ մանրամասն բոլոր Ադրբեջանի հաջորդ քայլերը կետ առ կետ նշվել են 9 էջերի վրա։ Ուրեմն էսի շատ լուրջ մի բան է, եւ Փաշինյան ասում է, չէ, այդպիսի բան չկա, բայց այդպիսի բան չկա ասողը ով է, ասողը Փաշինյանն է, որ 2019-ին ասեց Արցախը Հայաստան է եւ վերջ, հետո էլ ասեց Արցախը Ադրբեջան է։ Ուրեմն այդ մարդուն խոսքերին ոնց կարող ենք մենք հավատալ, որտեւ ամեն ինչ որ ասում է, կեղծիք է եւ հաջորդ օրը հակառակն է ասում։ Ուրեմն սա շատ լուրջ հարց է եւ լավ կլիներ, եթե ունենայինք մենք հայրենասեր ղեկավարություն եւ պետություն, որ հակազդեր այս բոլոր ադրբեջանական եւ թրքական քայլերին։ Պարոն Սասունյան, ձեզ համար հասկանալի է, ինչու է ընտրություններից հետո ադրբեջանական կողմը այսպես էլ ավելի մեծ ճնշում գործադրում այս հարցով։ Well, ինչպես ասացի քիչ առաջ, երբ որ տեսնում եմ, որ Փաշինյան ամեն ինչին այո է ասում, Եթե Ալիևը մենք լինեինք, մենք էլ պիտի պահանջեինք ամեն օր մի նոր զիջում, որտեղ մարդը այո, Փաշինյանը այո է ասում։ Եթե մեկը քեզ տալիս է ինչ որ դու ուզում ես, դու երբեք չես ասելու, որ բավարար է, արդեն ստացանք մեր ինչ որ ուզում ենք, այլ շարունակելու ես ամեն օր նոր պահանջներ դնելու։ Սահմանադրությունը, անկլավները, Հայաստանի Հանրապետության հողատարածքը, Արցախը եւ այսինքն այսպես շարունակ։ Մի թշնամին ինքը անում է ինչ որ իր շահին է եւ չի կանգ առնելու, ինքը շարունակելու է իր պահանջները։ Սրան հետ կապված նաև կուզեմ ձեր տեսակետը լսել Իսրայելի կողմից ցեղասպանության ճանաչումը, չնայած շատերի խոսքով սա միֆ է, բլեֆ է, հաշվի առնելով, որ հոկտեմբերին այնտեղ ընտրություններ են լինելու, Քնեսեթը գնում է շուտով արձակուրդ։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը եւ իհարկե Փաշինյանի արձագանքը սրան։ Այո, ուրեմն էսի շատ բարդ հարց է, որ էսի մի հարց է, որ ես մոտ 50 տարի հետևում եմ եւ ներսից ծանոթ եմ իր բոլոր ծալքերին այս հարցին, հավանաբար ժամանակ չունենք ամեն ինչ ասելու, բայց որոշ բաներ ասեմ։ Ուրեմն նախ եւ առաջ անոնք, որ ասում են, որ Իսրայելը այս ճանաչումը արել է Իսրայելի շահերից բխելով որպես հակաթուրքիա եւ այլն, էդի անիմաստ մի խոսք է, որովհետեւ ամեն պետություն ինչ որ անում է, անում է ելնելով իր շահերից։ Որևէ պետություն չի անելու մի բան, որ իր շահերի հակառակ է։ Ինչ է, մենք սպասում ենք, որ Իսրայելը իր շահերին հակառակ մի հայտարարություն անի։ Այսքան տարի է չէր անում, որովհետեւ իր շահերին չէր։ Հիմա իր շահին է, անում է։ Ուրեմն Իսրայելը ինչի համար արել է, Ֆրանսան, մյուսը, մյուսը, մոտ 32 երկիր ճանաչել են, ամեն մեկը իր շահերից մեկնելով արել է այդ բանը։ Այո, Իսրայելին կարող ենք մենք քննադատել, ես դեմ չեմ, որ քննադատենք, որովհետեւ տասնյակ տարիներով մերժում էին, ժխտում էին, 1001 վիրավորական բաներ ասում էին, անում էին։ Այդ բոլորի համար պետք է մենք այդ բոլոր այդ ժխտական քայլերը, թշնամական քայլերը չմոռանանք եւ միշտ Իսրայելի կառավարության հիշեցնենք այս բաները, բայց հարցը այն է, որ ցեղասպանության ճանաչումը Հայ դատի օրակարգում է, թեև Հայաստանի կառավարության օրակարգում չէ, բայց ան որ հայրենասեր է, իր օրակարգում է ոչ միայն ճանաչումը, այլ Արևմտյան Հայաստանի վերադարձը, հատուցում, այդ բոլոր 1.5 միլիոն զոհերի համար եւ այլն եւ այլն։ Այդ բոլորը մեր շահին է, ուրեմն մենք պետք է մեր շահը հետապնդենք, անկախ թե ով ինչ է անում իր շահերից ելնելով։ Էդի մեկ, ինչ վերաբերում է Փաշինյանին, Փաշինյանը դժբախտաբար արդեն ոչ միայն այս շաբաթ, բայց արդեն մի քանի տարի է անընդհատ նսեմացնում է ցեղասպանության ոճիրը, անիմաստ երեխայական հարցումներ հարցնելով, բայց այդ հարցումները անմեղ հարցումներ չեն, ոչ էլ մտավորական հարցումներ են, այլ հարցումները միտված են, որ կասկածի տակ առնել ցեղասպանության իրողությունը, մեղադրելով Սովետ Միությունը, որ ինքը հրահրել է այս հարցը եւ այլն։ Անընդհատ մեղադրում է ուրիշներին, բացի ինքն իրեն չի մեղադրում իրանից, ինքն է ամենամեծ մեղավորը, որ ոչ միայն Հայաստանում ելույթներ են ունենում նսեմացնելով ցեղասպանությունը, այլ ավելի վատ, երբ որ այցելում է Սփյուռքի երկրները, ուր հայ համայնք կա, հայ համայնքին այդպիսի վիրավորական խոսքեր է ասում ցեղասպանության մասին։ Ես հիշում եմ, ասել էր, դե ով արեց այդ ցեղասպանությունը, ինչի համար արեց, ինչ էր պատճառը, որևէ մեկը, որ հայ է, հայ արյուն ունի, ինքը գիտե, թե ցեղասպանություն եղել է, իսկական ցեղասպանություն է, էդի ոչ սովետները դրդել են, ոչ ամերիկացիները, ոչ մենք, էդի թրքական ծրագիր էր արմատախիլ անելու համար հայ ժողովուրդը իր պատմական հողերից։ Հիմա որ Փաշինյանը ասում է, մենք չենք ուզում, ոչ մի բան չեմ ուզում ասել, էդի, well, էդի շատ սխալ, մեծ սխալ է անշուշտ, բայց Փաշինյանը այդ մարդն է, որ անընդհատ հայկական բոլոր հարցերում հակահայկական դիրքորոշում ունի եւ զարմանալի չէ, որ այդպիսի բաներ է ասում, որ իսկապես վիրավորական է ամեն մեկ հայու համար։ Այս թեմայի հետ կապված մի միջանկյալ հարց տամ։ Հետաքրքիր է, որ սրան, այս իրողությանը անդրադարձել է նաև Սերժ Թանկյանը, այսպես ասենք, գրողի ծոցն էր ուղարկել Իսրայելին, նշելով, որ իր աշխարհաքաղաքական, այսպես ասենք, հարցերը լուծելու համար է նման հայտարարությամբ հանդես եկել այդ պետությունը, բայց ի՞նչն է հատկանշական։ Սերժ Թանկյանը այն անձն է, որն ըստ էության որևէ ասելիք չուներ Արցախի հայաթափման վերաբերյալ, Արցախի հանձնման վերաբերյալ, Հայաստանի սուվերեն տարածքից հանձնելու վերաբերյալ, այս իշխանության կողմից իրականացվող խայտառակ քաղաքականության վերաբերյալ։ Այս մարդու հետ կապված ասելիք ունե՞ք, պարոն Սասունյան։ Անշուշտ, Սերժ Թանկյանը նաև հիշում ենք այս բոլոր հարցերից անկախ, որ նշեցիք, ինքը 2018-ին եկավ Երևան, բեմ բարձրացավ Փաշինյանի կողքին, պաշտպանեց, թիկունք կանգնեց Փաշինյանի իշխանության եւ վերջին տարիներին անընդհատ պաշտպանում է Փաշինյանին եւ հավանաբար ենթադրում եմ, որ այս խոսքերը, որ ասեց ցեղասպանության ճանաչման թեմ, այդ էլ անում է, որովհետեւ տեսնում է, որ Փաշինյանը թեմ է արտահայտվում, ինքն էլ թեմ է արտահայտվում, բայց այստեղ ավելի խորը հարց կա այստեղ։ Թանկյանը դատապարտում է Իսրայելին, որ պաղեստինցիներին սպանում է։ Այո, դա շատ վատ բան է, դա ոճիր է, բոլորս էլ դատապարտում ենք, բայց նախքան դատապարտել որևէ մեկ այլ ժողովրդի, մենք պետք է նախ ասենք, որ այս անիչ որ Իսրայելը արեց կամ ուրիշ երկրներ անում են, դա Հայ դատի ի շահ է, եւ պետք է մենք առնվազն արտահայտվենք դրական ձևով, ոչ թե շատ ուրախանանք եւ այլն, բայց առնվազն դրական արտահայտություն ունենք, ոչ թե ժխտական։ Հետո երբ որ պաղեստինցիներուն պաշտպանում է, այո, պաղեստինցիներուն վիճակը շատ վատ է եւ հակին զոհեր տվեցին, բոլորս էլ ցավում ենք բանոր, բայց ոնց կարելի է, որ Թանկյանը կամ որևէ մեկը պաղեստինցիներուն պաշտպանի, բայց չպաշտպանի հայության շահերը։ Ուրեմն հետո նաև մի քիչ ավելի ծանր բան ասեմ, պաղեստինցիները ի շահ Հայաստանի ինչ են արել մինչև հիմա, որ միշտ միակողմանի է, մենք իրենց շահերը պաշտպանում ենք, բայց իրենք երբեք չեն պաշտպանում մեր շահերը։ Շատ լավ հարաբերություններ ունեն պաղեստինցիները, պաղեստինյան պետությունը ունի Ադրբեջանի կառավարության հետ, Ադրբեջանը ունի հյուպատոսարան Պաղեստինի հողերի վրա։ Ես չեմ հիշում որևէ ժամանակ, որ պաղեստինցիները ճանաչել են հայոց ցեղասպանությունը, օրինակ համար։ Եթե ճանաչեին, շատ ավելի խանդավառ ձևով մենք կպաշտպանեինք իրենց կրած վնասները, բայց այսինքն մենք պետք է նախ կենտրոնանանք մեր շահերի վրա եւ արժևորենք, թե այդ ինչ որ տեղի ունենում է, որքան օգուտ է մեր Հայ դատին, մեր շահերին, եւ հետո մտածենք ուրիշների մասին, եւ ոչ թե մտածենք միայն ուրիշների մասին եւ դատապարտենք ինչ որ քայլ, որուն առնվազն մի մասը, եթե չասենք ամենը, բայց մի մասը ի նպաստ մեր շահերին է։ Շարքային քպականի պահվածք է, էլի, Սերժ Թանկյանինը, եթե այսպես ասենք։ Այո, որտեղ միշտ այդպես եղել է, 8 տարի այդպես է, հիմա էլ այդպես է։ Այո։ Եւ նաև իր խոսքի մեջ կար շատ հայհոյանքներ, շատ վիրավորական լկտի խոսքեր, որ ես նայել եմ իր վիդեոն, այդ էլ չափազանցություն է։ Ես թեմ չեմ, որ Իսրայելին քննադատենք, օրինակ համար ասեմ մի նորություն ձեր համար, 2016 թվականին ինձ հրավիրեցին Իսրայել, ցեղասպանության կոնֆերանս կար, որ ելույթ ունենամ որպես գլխավոր բանախոս հայկական ցեղասպանության մասին, եւ այդտեղ բեմից, որտեղ հավաքված էր 300 իսրայելցի պրոֆեսոր համալսարանի մեջ, ես շատ խիստ բառերով դատապարտեցի Իսրայելի կառավարությունը, բայց ոչ թե ժողովուրդը, ոչ թե հրեաներին, այլ կառավարությունը, որովհետեւ կառավարությունն էր, որ արգելք էր հանդիսանում, Նաթանյահուն հենց ինքն էր, որ արգելք էր հանդիսանում այսքան տարի է, չթողնելով, որ Քնեսեթը ճանաչի ցեղասպանությունը։ Հիմա էլ մի քանի օր առաջ ասում է, որ ես երբեք դեմ չեմ եղել, էդի կներեք, բայց կեղծիք է էդի, ինքն էր պատճառը, եւ այդ մասին ես նաեւ խոսել եմ, երբ որ հանդիպեցի այդ կոնֆերանսին հետո հանդիպեցի Իսրայելի նախագահին հետ, այդ ժամանակվա նախագահին հետ, ու մի ժամ հետը խոսել եմ ցեղասպանության ճանաչման մասին, եւ նույնիսկ Իսրայելի նախագահը ինձ ասում է, որ Նաթանյահուն է, որ արգելք է հանդիսանում ցեղասպանության ճանաչում, որտեւ Իսրայելի նախագահ Ռուվեն Ռիվլինը, երբ որ նախքան նախագահ լինելը ինքը Քնեսեթի նախագահն էր, եւ ինքը անընդհատ փորձել է, որ ցեղասպանության ճանաչման օրակարգը բերի սեղանի վրա, բայց Նաթանյահուն միշտ արգելք հանդիսացել է։ Ուրեմն Նաթանյահունը ինքն է մեղավորը, եւ մենք պէտք է մեղադրենք Իսրայելի կառավարության այդքան տարիներու ուրացման, ժխտման մասին, բայց պէտք չէ, որ էդի մենք վերածենք հակասեմական, հակահրեական, որտեւ նաեւ ասեմ, որ ցեղասպանության ճանաչման գլխավոր դերակատարները տասնամյակներ առաջ եւ մինչեւ հիմա շատ հանրահայտ հրեա մասնագետներ են ցեղասպանության, պրոֆեսորներ են, նաեւ մենք ունենք աշխարհահռչակ հրեաներ, օրինակ ցեղասպանության տարիներին այդտեղ Ամերիկայի դեսպանը Հենրի Մորգենթաուը հենց ինքը հրեա էր, եւ Ռաֆայել Լեմքինը, որ ցեղասպանության տերմինը ստեղծել է, ինքը հրեա էր, Ֆրանց Ուերֆելը, որ Մուսա Լերան 40 օրերի վեպը գրած է, հռչակավոր, ինքը հրեա էր, եւ մինչեւ վերջին տարիներին, ահագին մինչեւ օրերս հրեա մասնագետներ գլխավոր դերակատարներ եղած են հայկական ցեղասպանության ճանաչման աշխատանքին։ So պետք է որ մենք զանազանենք Իսրայելի կառավարությունը եւ Իսրայելի կամ հրեա ժողովուրդը, եւ պետք չէ մենք մեղադրենք հրեաներին, որտեղ հրեաները մեծ դեր խաղացել են ցեղասպանության ճանաչման հարցի մեջ։ Շատ լավ, գիտեմ, որ ժամանակը ձեզ համար սուղ է։ Մի հարց էլ, պարոն Սասունյան, տեսեք, Ռուսաստանը դեռևս չի շնորհավորել Հայաստանին, պաշտոնական այսպես, հա։ Ինչ, նորից այս հարցն եմ ուզում տալ, ինչ կլինի, եթե Ռուսաստանը չի ճանաչի Հայաստանի ընտրությունները, եւ, այսպես ասենք, կան նաեւ տեղեկություններ, որ Փաշինյանը բոլոր խողովակներով փորձում է այնպես անել, որպեսզի հանդիպի հենց Ռուսաստանի նախագահին։ Գիտեք, որ առաջիկայում մեկնելու է ԵԱՏՄ միջկառավարական նիստին, բայց ըստ էության, այսպես ասենք, չի ստացվում նախագահի հետ հանդիպմանը հասնել։ Երեկ էլ Միշուստինի հետ է հեռախոսազրույց ունեցել։ Այ, ուրեմն Փաշինյանը ամեն ինչ անում է, փորձում է կապվել Մոսկվա զանազան բարձրաստիճան պաշտոնյաների, որ խնդրե, աղաչե, որ իրեն ընդունեն Մոսկվա, Պուտինը իր հետ հանդիպի, բայց Պուտինը դժկամ է այդ ուղղությամբ, նախ եւ առաջ ընտրությունների այդ խախտումները, որ բացահայտ են բոլորիս համար, բացի Փաշինյանից, անգամ եւս ինքը մեղադրում է իր հակառակորդներին, այդ բոլոր հանցավորությունները, հանցանքները, որ իր կուսակցությունը արել է, մեղադրում է ուրիշներին, եւ Պուտինը չի շտապում, որ ճանաչի ընտրությունները արդյունքը, մանավանդ որ հիմա վերջին օրերը մնացել են, որ սահմանական դատարան եկել է հարցը, եւ դատարանը կարծեմ մինչեւ ուրբաթ օրը որոշելու է, հայտարարելու է իր որոշումը։ Չենք իմանում, թե իր որոշումին ետքը, չենք իմանում, թե որոշումը ինչ է լինելու, հավանաբար կարող ենք կռահել, թե ինչ է լինելու, որտեղ սահմանական դատարանի բոլոր անդամները նշանակվել են Փաշինյանի ազգային ժողովի մեծամասնության կողմից, հուսանք մեզ կզարմացնի սահմանական դատարանը իր որոշումով, բայց հավանաբար չզարմացնի, այլ իրենք ասեն, որ չէ, ոչ մի խախտում չկա, կամ շատ փոքր բաներ եղել են, որ չի ազդել արդյունքի վրա եւ այլն, այսպես բաներ։ Ուրեմն հավանաբար, ինչպես որ բոլորս էլ սպասում ենք թեկուզ իզուր տեղ սպասում ենք, բայց սպասում ենք, որ հուլիս 4-ը արդեն մոտ է, եւ նայենք ինչ որոշում պիտի տայ դատարանը, եւ Պուտինն էլ չի շտապում, երբ որ սահմանադրարանը իր որոշումը տայ, կախյալ է, թե ինչ է որոշումը, այդ ժամանակ նայենք, թե Պուտինը ինչ է որոշելու։ Կարող է ինչ որ մի մեղմ բան ասել կամ կարող է ոչ մի բան չասել, ինչ որ ավելի թեժացնելու է Փաշինյանի եւ Պուտինի հարաբերությունները։ Եվ Ուրսուլա ֆոն դեր Լայենը այսօր ժամանել է Հայաստան։ Խնդրեմ, այս մասով ասելիք կա։ Ներողություն, ով ժամանել է Հայաստան։ Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Ո, Վան դեր Լայեն, այո, այո, ուրեմն նախ Ադրբեջան էր, այդտեղ մեծ գովասանքներով արտահայտվեցավ Ալիևի, որ մենք նկատում ենք որպես պատերազմի ոճրագործ, ցեղասպանություն եւ այլն, բայց Վան դեր Լայենը միշտ, գիտեք, այս բոլոր օտար ղեկավարները միշտ իրենք ամեն ինչ որ անում են, ասում են, պաշտպանում են իրենց շահերը։ Նույնը անում է Եվրոպայի բոլոր երկրները, Եվրոպական Միության, նույնը անում է Միացյալ Նահանգները, եւ բոլորն էլ տեսնում ենք, որ պաշտպանում են Փաշինյանին, որտեղ տեսնում են, որ Փաշինյանը անում է ինչ որ իրենց շահին է, բայց դժբախտաբար Փաշինյանը չի անում այն ինչ որ Հայաստանի շահին է։ Եւ նաեւ ասեմ, որ միայն Եվրոպան եւ Ամերիկան չեն, ավելի վատ է այն է, որ Ադրբեջանը եւ Թուրքիան իրենք էլ ուզում են, որ Փաշինյանը մնա իր աթոռին, որտեղ տեսնում են, որ Փաշինյանը անընդհատ զիջումներ է անում, եւ իրենք կողմնակից են Փաշինյանի։ Ուրեմն այս բոլոր մարդիկ, Թուրքիա, Ադրբեջան, Եվրոպա, Ամերիկա, բոլորն են ուզում, որ Փաշինյանը մնա իրենց շահերից ելնելով, եւ երբեք չեն քննադատելու Փաշինյանին, երբ որ ինքը ընտրությունները խախտում է, մարդկային իրավունքները խախտում է, սահմանադրությունը խախտում է, օրենքները խախտում է, Հայաստանյան եկեղեցու ներքին հարցերում միջամտում է, որպես սահմանադրության հակառակ, եւ այն եւ այլն, ոչ մի բառ չեն, այս մարդիկը չեն ասում, որտեւ իրենք իրենց հոգը չէ այդ մարդկային իրավանց հարցերը։ Գեղեցիկ խոսքեր ասում են մարդկային իրավանց մասին, բայց երբեք չեն գործադրում այդ գեղեցիկ խոսքերը եւ չեն քննադատում Փաշինյանին։ Իրենք որտեւ շատ ուրախ են, գոհ են, ոչ մի բան չեն ասում, լռում են, այնքան էլ որ Փաշինյանը մնա, իրենք գոհ են։ Պարոն Սասունյան, բա եթե Փաշինյանը այսպես հաղթել է, ինքը վստահ է, որ հաղթել է, չգիտեմ, ինչու է այս տիպի տեռոր իրականացնում իր ընդդիմադիրների նկատմամբ, գիտեք, հերթական բանտարկություններն են, կալանավորումներն են իրացրել ու հաշվի առնելով նաև, որ ըստ էության այս պահին ցավոք դեռ ընդդիմությունից է մեծ հաշվով շատ մեծ դիմադրություն չկա։ Well, այսինքն, պետք չէ շատ զարմանանք, որովհետև Փաշինյանը միշտ էլ այդպիսի ահռելի ապօրինի քայլեր արել է, բանտարկություններ եւ այլն նախքան ընտրությունները, բայց հիմա մի բան փոխվել է, այն է որ քանի որ ինքը հայտարարում որ ինքը շահել է, ավելի հոխորտում է այդ հաղթանակով եւ ավելի ինքն իրեն ավելի հզոր է նկատում եւ հիմա անելու է շատ ավելի ծայրահեղ քայլեր, քան ինչ որ արել է մինչեւ հիմա։ Ինքը ոչ թե ասելու է, որ լավ, ընտրությունները հաղթեցի, բավարարված եմ, հիմա նայենք երկիր ղեկավարելու հարցով զբաղվենք։ Ոչ, ինքը հիմա ճիշտ հակառակը, նոր ախորժակը բացվել է, շատ ծայրահեղ քայլերու դիմելու է։ Ամիսներ առաջ ես ասացի, որ ընտրությունների ետքը հավանաբար նաև հրահանգի, որ վեհափառին ձերբակալեն, հուսամ չեն անի այդ բանը, բայց կարող է դա անի, որտեւ ինքը հիմա շատ շփացել է եւ ամեն ինչ կարող է անել։ Օրինավոր, ապօրինի, կարևոր չէ։ Հիմա ինքը որ ասում է ընտրվել եմ, հաղթել եմ, ուրեմն շատ ավելի այսպես համարձակորեն պիտի ամեն տեսակի ծայրահեղ քայլերու դիմի։ Շնորհակալ եմ, պարոն Սասունյան, որ համաձայնեցիք այս զրույցին։ Ամենայն սիրով։